seems like an hour walk. Արգելի արցախցիներ ջան, մենք հիմա գտնվում ենք Բրբանկում, եթե վիդեոներին հետևում եք, ուրեմն արդեն գիտեք մենք ինչով ենք զբաղված։ Հիմա ուզում տեղեկացնեմ այստեղ, որ ժողովուրդը հավաքվել է, Ադամ Շիֆին պահանջ ունենք, եւ մեր պահանջը հենց այն պահանջն է, որ մինչև սեպտեմբերի 15-ը ինքը գա Հայաստան եւ միջազգային կերպով տեղեկացնի Արցախի իրականության մասին։ Հիմա վիդեո անեմ, ժողովուրդ, տեսեք ինչքան մարդ հավաքվեց այստեղ, ո՞նց մարդիկ գալիս են։ Լոս Անջելեսի հայեր, եթե դուք հիմա տան եք եւ լսում եք եւ տեսնում եք այս վիդեոն, ժողովուրդ, խնդրում եմ, բոլորդ միաժամանակ հավաքվեք ու եկեք այստեղ։ Շոկ չի արդեն, տաք եղանակ չի, արդեն լավ եղանակ, եկեք բոլորդ այստեղ պայքարի համար։ Zangitsu garajin okay so zangits yeah sta kokhov kanetu michev drakan patasxan stanan khntrunem tses haskanani giraki ore vakha patrastumeik gortsi menk boloros en entanikner unen yekek miatsek mes amen entanikits mek gortsi ga es pogotsum kangnelu es chilini 10000-its aveli mart kelini khntrunem tses kochem anum vakha duk patasxan chek talu Այդ Արցախը, որ հանդարտ Արցախի հետ Աստված մի հարցե։ Մի բան եղավ, մենք բոլորս պատասխանատու ենք։ Սա մեր խնդիրն է, ժողովուրդ, խնդրում եմ ձեզ, եկեք այստեղ։ Ես չգիտեմ, այս բողոքի ակցիան արդյունք ստանալու է թե ոչ, չգիտեմ, ոչ ոքը չգիտի։ Բայց ձեռներս սանենք ու այնին նստենք ու ոչ մի բան չանենք, սա արդար չէ։ Արդար չէ մեր հայրենակիցների նկատմամբ, մեր արցախցիների, այդ 120,000-ի, այդ 30,000 երեխեքի, արդար չէ, ժողովուրդ, խնդրում եմ ձեզ, կոչ եմ անում, հենց հիմա թողեք ձեր, չգիտեմ, ձեր ուրախությունները, ձեր խնջույքները, ամեն ընտանիքից մեկ հոգի էր այստեղ գտնվեց, այս փողոցում կանգնելու տեղ չի լինի։ 245 ինչ կան էլի արի արի ինժեներ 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 ինժ